Ես ոչ թե չեմ ուզում պատվաստվել COVID-19-ի դեմ, ընդհակառակը շատ կցանկանայի պատվաստվել և ազատվել այս մշտական վախից, բայց ես ունեմ շաքարային դիաբետ, ինձ ասել են, որ պատվաստանյութերը վտանգավոր են դիաբետով հիվանդների համար. Քրոնիկ հիվանդություններ ունեցող անձինք առաջնահերթ պետք է պատվաստվեն COVID-19-ի դեմ, քանի որ նրանք ավելի խոցել են հիվանդության լուրջ բարդությունների նկատմամբ։ Ըստ ներկայիս գիտական փաստերի, COVID-19-ի դեմ պատվաստանյութերը շաքարային դիաբետով հիվանդների համար վտանգ չեն ներկայացնում։ Թույլ մի տվեք, որ ապատեղեկատվությունը շփոթեցնի ձեզ։ Պատվաստվեք։